Մասնավորապես հիմա ինձ ձեռքին է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը 90 թվականի օգոստոսի 23-ի, այսօր իդեպ տարեդարձն է, եւ սա մի ապացույց է, որ այսպես կոչված երրորդ հանրապետությունը, որ սա կարելի է ընդդիմ կայականը համարել, այսպես կոչված երրորդ հանրապետությունը, այսպես կոչված երրորդ հանրապետությունը ընդամենը խորթային Հայաստանի ժառանգորդն է, որը կոչված է շարունակելու տարածաշրջանի ռուս-թուրք ճարտարապետությունը եւ դրա հիմնական երաշխավոր ռուսական գաղութատիրությունը։ Սա ըստ էության քվազի պետություն է, որը նոր պետք է ձևավորվի որպես ազգային պետություն, առաջին հանրապետության ժառանգորդության եւ հայրենատիրության իրավունքի վրա հիմնվելով։ Եվ այն անդրադարձները, որ կան եւ որոնք հաճախ բերվում են որպես ապացույց, որ այդպես չէ, որ հռչակագրում նշված է Արցախի եւ Հայաստանի միավորման մասին, որ այնտեղ հատուն կա առաջին հանրապետության ժողովրդավարական ավանդույթները շարունակելու մասին, պետք է ուղղակի փաստել, որ այդ երկու փաստորեն պնդումները, որոնք ըստ էության մուտք եւ գաղափարական հիմք են անկախության հռչակագրի համար, կարող ենք մի քիչ պատկերավոր ներկայացնելով ասել, որ երթման մասն են հռչակագրի, եւ դրանք երկուսն էլ ուրացվել են, այսինքն ուրացվել է ինչպես Արցախի միավորման երթումը, այնպես էլ առաջին հանրապետության ժառանգորդ լինելու ակնարկի երթումը, որովհետեւ ուղիղ ձևով նշված չէ ժառանգորդ լինելու մասին։ Ավելի դրան ասեմ, որ առաջին հանրապետությունից ժառանգած խորհրդանիշները, հին դրոշ եւ զինանշան, ընդամենը ըստ էության մենք հասկացանք հետագայում, որ իմիտացիայի համար են, մեր ժողովրդին խաբելու համար են։ Մենք այդ առումով համաձայն ենք քաղաքագետ պարոն Արաբապյանի տեսակետին, որ չկա երկրորդ եւ երրորդ հանրապետություն, կա առաջին հանրապետություն միայն, ուղղակի Հայաստանի հանրապետություն, առաջինը պետք չի ասել, որը զավթվել է ռուս-թուրք դաշինքով, մասնատվել է, ինքնիշխանությունից զրկվել է, եւ որը մենք պետք է վերականգնենք ու դրա հիման վրա շարունակենք մեր հայրենիքի վերատիրացման գործընթացը մինչև լիակատար ամբողջացում եւ հայության համամարտկային առաքելության վերաստանձման համար լիարժեք հնարավորությունների ստեղծում։